laborator ahtorushuma handisanum ahtorushman amenakarevor jugherits meke yev inchpes gitek ahtorushuma kazmvats a arachin hertin hivandi hivandutyan patmutyan vertsnelus yev laborator fizikalkunutyun yev hasnumen laborator kunutyan artsyunkner yev gortsikayin hetazotutyan tvyalner yev te chkan gortsikayin hetazotutyan artsyunkner vorosh depkerum orinak aryan hivandutyunner che petka himnvenk zut laborator tvyalneri vra yev esteg aveli a karevorvum arten laboratoriayi dere yev mi ban el vor laborator bzhishka uste chi karogh ahtorushum katarel. Ahtorushumը պետք է կատարվի զուտ կլինիցիստի կողմից, այսինքն լաբորատոր բժիշկը տալիս է տվյալ, տվյալ, բայց առանց ահտորոշման, բուժող բժիշկը, այո, հիմնվել, որով պատմության վրա, նոր ահտորոշում։ Այստեղ ես որպես բուժող բժիշկ կարող եմ ասել, խոստովանել, որ լաբորատոր բժիշկը դա հիմնական թիկունք պահողն է բուժող բժշկին, որովհետև օրգանիզմի ներսը բժիշկը չի տեսնում, եւ բժիշկի աչքերը ներսը տեսնելու համար հաճախ ես լաբորատորիան եւ լաբորատոր բժիշկը իր գիտելիքներով նա ասում է թե ինչ է տեսնում արյան մեջ բջային մակարդակով տարբեր հեղուկների կենսաբանական հեղուկների կազմում տարբեր նյութերի խտությունը նոր դրա հիման վրա բժիշկը կարողանում է հաջորդ քայլ անել։ Այդ պատճառով կապը լաբորատորիայի եւ կլինիցիստի միջև պետք է անպայման պահպանվի, որտեղ ինչ որ տեսնում է լաբորատոր բժիշկը, շատ հաճախ, ասենք, բարձր ցուցանիշներ կամ ոչ այդքան հավաստի տվյալներ, պետք է կապ լինի կլինիցիստի հետ, որպեսզի բացառվեն նախանալիտիկ սխալները, նոր դրանից հետո արդեն պետք է հիմնվել զուտ լաբորատոր տվյալների վրա ստացված, եթե բացառում ենք նախանալիտիկ սխալները։ Ինչ է նշանակում նախաանալիտիկ սխալներ։ Նախաանալիտիկ սխալները դրանք այն սխալներն են, որոնք կատարվում են դեռ հիվանդը լաբորատորիա չմտած։ Այսինքն մինչև անալիզը հանձնել։ Մինչ հետազոտություն հանձնել, այո, եւ բավական մեծ թիվ են կազմում։ Դա այն օղակն է, որը քիչ թե շատ պետք է տեղեկացնի բժիշկը, որպեսզի հիվանդը գոնե 6-ից 8 ժամ անալիզ հանձնելուց առաջ լինի սոված, լինի դեղորայակներ չօգտագործած, եւ մի շարք պայմաններ պետք է պահպանած լինի, իսկ արդեն դրան կախված տարբեր անալիզների հետ տարբեր հետազոտությունների, այո, հորմոններ ունենք, որոնք անգամ հստակ ժամերի պետք է հանձնել, օրինակ կորտիզոլը, եւ բիոքիմիական համարյա բոլոր հետազոտությունները պետք է հանձնվի սոված։ Իհարկե չենք նշում այն ցիտո դեպքերը, լավ, որոնք բացառիկ դեպքերը, որոնք հա եւ պետք է ժամանակակցություն հաշվի չառնենք եւ կերած սոված հաշվի չառնենք։ Օրինակ ասենք կորոնալ գոնադոտրոպինը չենք սպասի, երբ որ գիշերով եկել էր արտարգանդային ցանկացածով կամ պանկրեատիտով։ Ну շատ բաներ, եթե կոմատոս հիվանդներն չենք սպասի, որ կոմայից դուրս գան նոր գլյուկոզան որոշենք եւ այլն։ Խոսքը գնում են ամբուլատոր հիվանդների մասին, որոնք իրենց ոտքով գալիս են լաբորատորիաներ հետազոտման։ Նախ անալիտիկ սխալներ կարող են հենց լաբորատորիայում էլ տեղի ունենալ, մինչև անալիտիկ փուլ անցնելը։ Սրվակներ, ամպուտացիան պատճառով, երբ որ շատ հաճախ սրվակների վրա նախօրոք չեն գրվում պացիենտի անունը, ազգանունը եւ մի քանի պացիենտներ արյուն հանձնելու դեպքում կարող են սրվակները պարզապես խառնվել մի պացիենտի անալիզը դրվի մյուսի փոխարեն, այդպիսի դեպքեր էլ են պատահում իհարկե։ Այստեղ պետք է ճակատագրական լինել, չէ՞, օրինակ ես համոզված եմ հանրությունը, ժողովուրդը նման սխալների նկատմամբ շատ դաժան եզրակացություններ ունի։ Գիտեք ինչ, այդ դեպքում շատ հաճախ անալիզից հետո այսպես ասած գլխի են ընկնում, որ միգուցե կարող այդպիսի բան եղած լինի եւ կրկնում են իրենց հաշվին հետազոտությունը սովորաբար։ Եվ ուրիշ սխալներ, որոնք կարող են, ասենք, օրինակ արյան քանակի հետ կապված կա այդպիսի բան, կամ սրվակների, այնտեղ եսի որքան գիտեմ, ամեն անալիզ պահանջում է իրեն համապատասխան սրվակում կուտակել արյունը, բայց կասեք դրա։ Եվ խիստ որոշակի հարաբերակցությամբ, օրինակ հենց կոագուլոգրամայի համար վերցված արյանումը պետք է ցիտրատ եւ արյուն խիստ որոշակի հարաբերությամբ խառնուի, եթե արյունը իր նշված չափաբաժնից քիչ է վերցվում, բնականաբար արդեն իսկ այդ նմուշը պիտանի չէ հետազոտման։ Այստեղ կունենանք արդեն հիպոկոագուլացիոն արդյունքներ, որոնք պատասխան շատ հակամակարդի չի։ Հեմոլիզված նմուշները պիտանի չեն հետազոտման, եւ հեմոլիզները դա տեխնիկական սխալ է, որի դեպքում ոչ հիվանդը մեղավոր եւ ինչու՞ չէ նաեւ ոչ բժիշկ լաբորանտը, որը զբաղվում է դրանով,
Լինում է նաև նման դեպքեր, որոնք մարդու կամքից անկախ է լինում։ Օրինակ շատ հաճախ պացիենտից կներեք, ինչ որ պատճառով հնարավոր չի լինում երակ մտնել, չէ՞, ինչ որ դրի անիմացիա է, մարկացի բաներ կան, շատ փոքրիկ երեխաներ, չգիտեմ, ոչ հասուն, այս դեպքում ուրեմն խախտվում են ճիշտ վերցման տեխնիկան արյան եւ կարող է խախտվել ինչպես ուրեմն քանակությունը, որովհետեւ այդ վակուումային համակարգը արդեն բացվում է սրվակը, քիչու շատ ու կոագուլոգրամայի համար դա արդեն կարող է բավականին մեծ նշանակություն ունենալ։ Որոշ հետազոտության դեպքում ստերիլությունն է խախտվում նմուշի, օրինակ եթե պետք է արյունը աճեցնել հետազոտության համար, օրինակ քրոմոսոմներ ստանալու համար, արյունը պետք է 72 ժամ աճի դրսի պայմաններում արտաքին սննդամիջավայրում, բնականաբար այստեղ ստերիլությունը խախտված է եւ մենք լիմֆոցիտների փոխարեն, որ պետք է աճեինք, ունենում ենք ինչ տեսակ ասես միկրոօրգանիզմներ, որը արդեն կարիք է առաջացնում, որպեսզի հետազոտությունը կրկնվի, կամ գազային կազմի հետազոտության համար սրվակը բացվում է, բնականաբար արդեն պետք չէ օդի հետ ամիջական շփում, իսկ դա չի պատահում եւ ես այսպեսի մի բան գիտեմ, որ օրինակ գործիքային հետազոտությունների հետ կապված հիվանդի տվյալները, գանգատները, այլ լաբորատոր ցուցանիշները շատ կարևոր են եզրակացություն անելու համար։ Միևնույն պատկերը, օրինակ, որոշակի տվյալների դեպքում մեծ ձևով կարելի է մեկնաբանել, միևնույն պատկերը բոլորովին այլ ձև կարելի է մեկնաբանել, եթե այլ տվյալներ ունենանք։ Այսինքն, օրինակ, գործիքային հետազոտության արդյունքները միշտ գնահատվում են ինչ որ կլինիկական կոնտեքստում։ Անպայման։ Կոնտեքստից կտրված հնարավոր չէ ճիշտ եզրակացություն անել, շատ մոտավոր է դա ստացվում, սակայն շատ բժիշկներ ասում են, ես քեզ ոչ մի բան չեմ ասի, եթե դու լավ նայող ես կամ լավ կռահող ես, լավ հետազոտող ես, ես քեզ ոչ մի բան չեմ ասի, նայի ու ինձ պատասխան տուր։ Այսպես ասած, ես համաձայն եմ, որ այսպիսի սա սխալ մոտեցում է, որ ոչ մի տվյալ չտան, այսինքն փակեմ աչքերը, դու փորձի շոշափելով կռահել ինչ է տեղը։ Այդպիսի բան ու կա նաև լաբորատորիայում, այսինքն դուք ունեք կարիք, որպիսի այլ տվյալներ հիվանդի հետ կապված ունենաք, այսինքն ձեզ ուղարկեն ոչ միայն այսպես արյան ընդհանուր քննություն, այլ նաև ասեն, գիտեք ինչ կա, հիվանդի մոտ նախկինում, այսինքն 5 տարի եկալ է արդի ցիրոզ, կասա, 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 շնորհակալություն, ու այսպես ուղեք իրը գացես, ունեք այսպեսի, թե ձեր երկան դայական չի։ Շատ կարևոր են անամնիստիկ տվյալներ, որովհետև մենք հիվանդին երբեք չենք տեսնում, մենք աշխատում ենք արյան հետ, բայց հիվանդից որոշ ինֆորմացիա ստանալու դեպքում մենք շատ դեպքերում կկարողանանք օգնել բժիշկներին։ Կոնկրետ օրինակ, ստացել ենք ռևմատոիդ ֆակտոր ցերակցիայի սպիտակուց բավական բարձր, շատ-շատ դեպքերում հիվանդին տեսնելով կամ հիվանդից որոշ անամնիստիկ տվյալներ ունենալով դրվում է բրուցիլոզ, որ երբեք չէր մտածվում, բայց հավատացեք, շատ դեպքերում ստանում ենք դրական բրուցիլոզ արդյունք, որը նաև շատ օգնում է բժշկին։ Բժշկը մինչ անալիզը չէր պատկերացնի, որ նման բարձր թվեր կամ ինկուբացիոն հատվածում, որը կարող է եղել հեմատոլոգիական պաթոլոգիա կասկածել եւ ինֆեկցիոն պաթոլոգիա։ Եվ մենք տվյալները կլինիկական ձեզ հուշում են, որ այստեղ ավելի հավանական է։ Նույն տրանսամինազների դեպքում, տրանսամինազները դուք գիտեք, որ գեպատիտների ժամանակ ինկուբացիոն հատվածում դեռ դեղնուկային ֆազայի հայտնաբերումից մոտ 2 ամիս առաջ բարձրանում են։ Բայց հիվանդ չունի գանգատ, չունի ոչ մի կլինիկական պատկեր, բայց մենք կոնկրետ մեր կենտրոնում 5-6 նման օրինակ դեպք եղել է եւ տրանսամինազների թիվ ունեցել ենք շատ բարձր, իսկ բարձր դու գիտեք դա գնահատվում է 5-6, 7-10 անգամներ բարձր, իսկ հիվանդը չուներ ոչ մի կլինիկական պատկեր, լավ, դեղնախ գեպատիտների հետ կապված։ Նու ուղղորդել ենք բժշկին, որ ցանկալի է նաև հանձնել այս թեստերը եւ գեպատին B կամ C-ն ստացել ենք դրական։ Տվյալները կարող են շատ դեպքերում մեզ պետք չգան, բայց կարող է նաև վճռորոշ եւ դիագնոստիկ նշանակություն ունենալ։ Ես մի դեպք էլ վերեմ, օրինակ, նույն
PAP A, AFP, alfa feta protein, horionic gonadotropin, et capaz vor este parta diren, vor ușa chitave al ner, rinere, iar fur hans numen testere, tarica, ultra zaina in heta zotucian tave al ner, vor ofete heta zotucian, arciunc ne resta în aluceta laborator, drang pet ca gna hatel miasin, vor pisi vor ușa drang handisa numen, arciunc riscain, arciunc tever, e pet ca arciunc zernarchel. Հետագա միջոցառումներ կամ այլ հետազոտություններ, թե պետք է դա ուղղակի համարել նորմա եւ ուրեմն անցնել առաջ։ Այսինքն ցանկացած դեպքում թիմային աշխատանք շատ կարեւոր է եւ լաբորատոր բժիշկ, բուժող բժիշկ, գործիքային հետազոտություններ իրականացնող բժիշկ կապը շատ օգնում է գործ այո համար։ Լավ, բացի նախաանալիտիկ սխալներից, ինչ այլ սխալներ են հնարավոր, ինչ այլ թերացումներ են հնարավոր։ Հնարավոր են անալիտիկ սխալներ եւ նաեւ պոստանալիտիկ կամ հետանալիտիկ սխալներ։ Անալիտիկ սխալները դրանք լինում են հենց լաբորատորիայում։ Առաջինը կապված ուրեմն սարքավորումների ոչ ճիշտ կալիբրովկայի հետ, ես չգիտեմ այդ բառը հայերեն ինչպես կարելի է ասել, այսինքն աշխատանքը պետք է ստանդարտիզացնել ապարատների եւ ստուգել որոշակի ստուգիչ լուծույթների միջոցով, այսինքն ունենք լուծույթ, որտեղ գիտենք, որ այս լուծույթում գլյուկոզայի կոնցենտրացիան պետք է լինի այսքան։ Գրված է վրան արդեն ֆիրմայի կողմից, եթե ապարատը չափում է եւ նույն թիվը տալիս է, մենք համարում ենք, որ ապարատը աշխատում է։ Ուղղակի մեզ դիտողներին ավելի մատչելի ձևով դա կարելի համատել գործիքը լարելու հետ, չէ՞, այսինքն գործիքը երկու համերգ նվագել են կամ մեկ համերգ նվագելուց հետո նոր համերգից առաջ լարվում է, ինչքան էլ որ լավն է գործիքը, պետք է նույնը, ինչքան էլ որ լավն է, նա պետք է լարել նոր համերգից առաջ, ու այդպես որքան հաճախ դուք պետք է լարեք, այսինքն կալիբրովկա անեք, գիտեք ինչ, դա կախված է տեստերից եւ սարքավորումներից, կան տեստեր, որոնք պահանջում են ամեն օր այդ կալիբրովկա, կան տեստեր եւ ապարատուրա շափաթական, ամսեկան, հակասարակ նաեւ ժամկետայնությունից կախված անյութերը, որոնց ակտիվության ժամկետը ավելի կարճ է, սովորաբար այդ նյութերը շատ ավելի հաճախ են պահանջում կալիբրովկաներ, այո, այսինքն այն նյութերը, որոնք մոնոռեակտիվներ են, այսինքն մեկ նյութով է աշխատում, որպես կանոն ավելի երկար է դրան ժամկետը, քան այն նյութերը, որոնք տեղում է պատրաստվում երկակի, երակի նյութերի խառնուստից է ստացվում, դրանց ժամկետը ավելի կարճ է եւ հաճախակի պետք է։ Ես որքան գիտեմ, կալիբրովկան ծախսատար, ծախսահանող, դրանք բավական թանկ նյութեր են եւ ինձ թվում է, որ շատ դեպքերում նաեւ ձեռք բերման խնդիրն է, որ այսինքն ոչ միայն թանկ են, այլ նաեւ ձեր գտնել, հայթայթելն է, հա, տեխնիկական։ Ձեր գումարային ավելի շատ գումար։ Բայց կարծում եմ, որ ամենակարևորը որակն է այստեղ։ Իսկ հնարավոր է, որ ասենք լաբորատորիաները, հնարավոր է, ես չեմ ասում, այդպես է թե չէ։ Հնարավոր է, որ լինելով այդ դժվարամատչելիությունից կամ թանկ լինելուց նրանք ասենք խնայեն որոշ չափով այս լարելու պրոցեսը եւ մեր համերգը ստացվի ոչ այնքան որակյալ, որքան որ ակնկալվում է։ Դե հարցը պրովոկացիոն հարց է, ես չեմ կարող պատասխանել բոլոր լաբորատորիաների համար, կոնկրետ մեր լաբորատորիաներում այդպիսի բան չի արվում։ Այո, իսկ մյուս լաբորատորիաները դուք դեր ես ինչ կարող եմ խոսել մյուս լաբորատորիաների մասին։ Դա փաստորեն կարող է, եթե կարող հնարավոր չլինի, մարդիկ պատասխանեն ոչ, հնարավոր չէ, շատացին ոչ։ Ուրեմն մի բան կա, մի բան այն չի։ Լավ, անցնենք այլ խնդիր, անալիտիկ սխալներ, բացի կալիբրովկայից, այլ ինչ անալիտիկ սխալներ են հնարավոր։ Ժամկետանց ռեակտիվներ, ինչու ոչ։ Այսինքն ուրեմն կալիբրովկան հնարավոր չի, որ այսպես ամպուտացիա մատի ժամկետանց բաները հնարավոր։ Դա դույնպես ամպուտացիա, հա։ Հնարավոր ժամկետանց ռեակտիվներ, որոնք բերեն սխալ, տան սխալ տվյալներ։ Իսկ հնարավոր է ժամկետանց ռեակտիվը տա ճիշտ տվյալ։ Հնարավոր է ժամկետանց դեղը տա արդյունք։ Այո, հնարավոր է ժամկետանց դեղը տա, բայց չի կարելի ժամկետանց դեղը օգտագործել միանշանակ, չէ՞։ Ժամկետանց դեղը օգտագործել, բայց ես դեպ գիտեմ, երբ որ մարդը ինսուլինի կարիք է ունեցել եւ հայթայթելը իր համար դժվար է եղել, եւ ժամկետանց ինսուլին ուղակի անվճար, անհատույց նրան ինչ որ մեկ ասել, ես ունեմ, ես կարող եմ, բայց ժամկետանց, եւ ես այստեղ որպես բժիշկ հանդես չեմ եկ, ես պատմության մեջ ընդհանրապես գործող անձ որպես չկամ, բայց
ես իմացել եմ, որ մարդը ժամկետանց պրեպարատը վերցրել, ես չեմ ժամկետանցը բանանում, գովերքում, բայց երբեմն աշխատում է։ Երբեմն աշխատում, բայց երի կախված ֆիրմայից։ Մենք գիտենք, որ ֆիրմաներ կան, որոնք բավականին թանկարժեք նյութեր են արտադրում, իրենց շատ ժամկետանց չէ, բայց մի փոքր։ Նյութեր ունենք անգամ ժամկետի մեջ արդեն պիտանի չեն օգտագործում։ Եվ հակառակը, կան նյութեր իրոք։ Նյութեր կան, որոնք նոր ենք ստանում դեռ 2 տարի ունեն ժամկետ, բայց պիտանի չեն հետազոտման, որովհետև նրանք արդեն անպիտան նյութեր են, դա էլ շատ կարևոր։ Եվ եկեք այսպես, ցանկացած դեպքում բժիշկ աշխատանքի ընթացքում զգում է, որ ինչ-որ բան այնպես չէ, օրինակ ժամկետի մեջ ամեն ինչ նորմալ է, բայց զգում է, որ այնպես չի գնում, այստեղ ինչ-որ բան այն չէ, բժիշկը դա նկատում է, հա, որովհետև ինձ հաճախ եղել է, որ կապտվել են լաբորատորիայից և բժիշկը ասել են, գիտեք ինչ կա, մեզ թվում է, որ այստեղ կա խնդիր, միգուցե մի անգամ էլ փորձենք կամ մի ուրիշ լաբորատորիա ևս մենք ստուգենք, այ այս երկրորդ լաբորատորիայում ստուգելու պրակտիկան, սա ընդունելի պրակտիկա է և որքանով է կիրառվում։ Ցանկալի է, բայց ինձ թվում է չի կիրառվում։ Բայց ցանկալի է, այսինքն կասկածելի դեպք լինի, հիմա ինչ կա որ, կասկածելի դեպք է։ Երբեմն երրորդ լաբորատորիայում էլ են ստուգում, երբ որ առաջին և երկու լաբորատորիաները չեն համընկնում, այս դեպքում արդեն գնում են երրորդ լաբորատորիա։ Ոչ թե պացիենտը գնա այս կողմ այն կողմ, այլ բժիշկը, ինքը, դուք ինքներդ տեսնեք, որ այստեղ ինչ-որ բան չի գնում, ասեք գիտեք ինչ կա, մի րոպե մենք ստուգենք մեկ այլ լաբորատորիայում, օրինակ ես հիվանդանոց գիտեմ, որ ասենք երկու հիվանդանոց համագործակցում են, սերտ համագործակցության մեջ։ Կամ մոտ են պարզապես տարածքային առումով։ Եվ եթե մեկի մոտ նկատվել է, որ կարծես թե ինչ-որ բան այն չէ, միանգամից կրկնակի ստուգվել են մյուսի մոտ և նոր հայտնել են տվյալի մասին։ Այո, պատահում է։ Պատահում է։ Եվ սա ընդունելի պրակտիկա է։ Ճիշտ պրակտիկա։ Եվ ցանկալի է, որ ավելի շատ կիրառվի։ Ավելի շատ կիրառվի։ Հիմա հիվանդները տեսեր կան են, ինքը տեղ սկսեն անալիզ անձնել, այս դեպքում ամեն ինչ ավելի կխճճվի, ոչ թե բժիշկ։ Ինքը տեղ պետք չի, որովհետև իրոք գնում է խճճվելու հավանականությունը մեծ է։ Նա մանավանդ, եթե ինքը մոնիտորինգային հետազոտություն է հանձնում, այսինքն միևնույն մարկերը, չէ՞, բուժման տարբեր ժամանակահատվածներում, դա ցանկալի է արվի, որ հենց նույն լաբորատորիայում, որպեսզի նույն սարքավորումով նյութերը։ Ես վիրուսային ծանրաբեռնվածությունը հեպատիտների բուժման ժամանակ հանձնարարված է հենց այդպես նույն լաբորատորիայում, այսինքն ցա հենց միջազգային հանձնարարական նույն լաբորատորիայում նույն գործիքով, որովհետև մեկ այլ լաբորատորիա մեկ այլ գործիքով, սա իհարկե միջազգային հանձնարարական է, կարող է լինի տարբերություն կամ ոչ կոռեկտ պատասխան դրա համար համաձայնել։ Կամ փոքր շեղում, եւ եթե դա իրոք մոնիտորինգա, դա պետք է անել։ Իսկ եթե մեծ շեղում ալինում, ասենք 1-2 լաբորատորիայի մեջ անալիզները հանձնում եւ ահռելի մեծ շեղում ալինում, այստեղ արդեն ավելի շուտ մեկնումեկը սխալ են, չէ՞, քան թե ինչ որ գործիքների կամ ռեակտիվների տալու։ Դե իհարկե, ուստի մոս։ Այդ դեպքում նաեւ պետք է հիմնվել հիվանդի կլինիկական պատկերի վրա, զուգահեռ ցուցանիշներ որոշվի, եթե նման ծառայող պատկեր ենք ունեցել։ Իսկ կարան մասնագետ աշխատող բժիշկը, այսպես ասած, գլխարադանի, հնարավոր է այդպիսի բան։ Մեր ընկերներն են, մեր գոլեգաներն են, հասկանալի է, ես գիտեմ, որ գլխարադ անում են բոլոր մասնագետները, բոլոր գործերում, անգամ ատոմակայանի աշխատողները գլխարադ են անում, Չեռնոբիլը ձեզ օրինակ, որ այդպիսի բան լինում է։ Դուք գլխարադ անում եք։ Ես ինքս լինում եմ հոգնած, շատ հոգնած։ Լինում է, որ 40 հիվանդ եմ նայացել, եւ ես խոստովան որ 41-րդ հիվանդին ես չեմ նայում այնքան առույգ, որքան նայում էի առաջին կամ երրորդ հիվանդին։ Այդպիսի բաներ պատահում է հետազոտությունը։ Չէ, դու կարող ես եւ չանել, բայց ես կարող եմ, հնարավոր չի, եթե դուրս եմ գալիս, ասում եմ բժիշկ, խնդրում եմ ինձ էլ մի 5 րոպե նախատեսեք, ասում գիտես ինչ, ես հոգիպրի դնեմ քո մեջ, որը հիմա չունեմ, գնա էլի, վաղը կգաս։ Չէ, միշտ չի որ գազ, գնա վաղը գազ, միշտ չի որ աշխատանք, դե եկեք ասեք էլ սա էլ է աշխատանք, ռոբոտներ չեն, չէ՞։ Ես դիտավորյալ գլխարած չեմ անում, բայց չկա այդպեսի բան, որ դիտավոր, բժշկուի ջան, հնարավոր չի, որ դիտավորյալ հոգնածության պատճառով, այո, դիտավորյալ գլխարադանի, հնարավոր չի այդպեսի բան։ Կոնկրետ պոլիկլինիկական հետազոտություններ ենք անցնում, որտեղ պետք էր պատասխան վերցնել։ Ну, բժիշկը, որը բավական բարեկեր պացիենտի դերում, այո, պացիենտի դերում դիմել է բժիշկը։ Բժիշկը, որը բավական բարեկեր դեմքով, կիրթ բժշկուեր։ Հիմա ես ձեր պատասխանը կտամ 5 րոպեից, ու 5 րոպեն արդեն չա գրգրեց, ես մնացի լաբորատոր կորպուսում կանգնած, լեկոֆորմուլա էր հաշվում, եւ նկատեցի, որ միկրոսկոպի լույսը միացված չէր։
Այսինքն գործիքը չի աշխատում, բայց աշխատանքը չէ, նաև լինում է, որ միկրոսկոպները լինում են լուսային եւ ոչ լուսային, նաև տարբերակ էր, որ ինքը բնական լույսից էր օգտվում, բայց երբ որ արդեն կանգնեցի միկրոսկոպի առջև, նկատեցի, որ իմերսիոն յուղ չկար ապակու վրա կսված, իսկ լեյկոֆորմուլայի հետազոտությունը դա մի հետազոտություն է, որ անպայման պետք է լինի իմերսիոն յուղի տակ, որ ներբջային ստրուկտուրա դիֆերենցվի արդեն։ Նու պատասխանը գրեց վերջացրեց, արդեն ներկայացա, որ լաբորատոր մասնակետեմ եւ պահանջեցի հետազոտություն, այլ միգուցե նոր մեթոդով է ինքը կատարում այդ անալիզը, բայց պարզվեց, որ ապակին նախ ուրիշ պացիենտի ապակեր դրված, միկրոսկոպի լույսը անջատված էր ու իմերսիոն յուղ չկար, այսինքն անալիզ պրակտիկորեն չէր արվում։ Բայց դա մենք նշենք, որ եղել է բոլորովին ուրիշ երկրում, բժշկի ջան, այսի հատուկ շեշտենք, որովհետև վաղը գալու են ասել, հենց պատմեք այդ որտեղ ա եղել։ Չէ, սա եղել է բոլորովին ուրիշ երկրում, բոլորովին ուրիշ ժամանակում եւ մասամբ էլ այս պատմությունը հորինված էր արգելել ոչ մեկին։ Կարող ալինել։ Այդ պատասխանատվության չենթարկի ոչ մեկին, եթե ինչ-որ մեկը ուզում ա իրոք ստուգի, այնքան դաշտ կա ստուգելու, որ էլ չասած։ Օրինակ, ես գիտեմ, որ կոնկրետ հետազոտություն, որը կես ժամից շուտ հնարավոր չի կատարել Հայաստանում, եղած ցանկացած բարձրագարկ սարքավորման վրա, տրվում է 15 րոպեից պատասխան։ Բնականաբար այդ պատասխանը պետք է չեղալ համարել, կամ հակառակը ես տեղյակ եմ, որ հետազոտություն, որը ընդամենը 40 րոպե տևողություն է պահանջում, պատասխան է տրվում 5 օրից, իսկ ինչու։ Ապակա բժիշկներին հիմա, որոնք որ անցնում են լաբ կլինիկական լաբորատորախտորոշում ցիկլը, իրենց տրվում են այս մանրամասները եւ իրենք կարծում եմ հետագայում պրակտիկայում կանչվեն այդ հարցերին եւ տեղեկացված կլինեն ու ավելի գրագետ կաշխատեն։ Քիչ է ցիկլը, ընդամենը 1 շաբաթ տևողությամբ, 5 օր, 5-րդ օրը շատ հաճախ տեստային։ Այսինքն 6 տարվա մեջ, 7 տարվա մեջ 5 օր են լաբորատորիայում։ Այո, ցավոք սրտի, այո, 4-րդ կուրսում 5 օր։ Ես նորից կգնեմ հարցը։ 6 տարի, 7 տարի բժշկական համալսարան սովորելու ընթացքում 1 շաբաթ են լաբորատորիայում։ 5 օր, 5-րդ օրը ցիկլային հարցումն է կատարվում։ Եթե այսպես նայենք 4.5 օր։ Քիչ է, բարոնակ պատկան այրեր։ Քիչ է մի շաբաթը լաբորատորիայի համար, էլի չեք նշանակել այդ լաբորատորիայի համար 5 օր։ Չէ, ինչի եք այդպես ասում, գոնե 5 օր, իսկ եթե նախկինում չկար ընդհանրապես։ Նախկինում էլ չկար։ Խոշոր ձեռքբերումների շեմին են կանգնած։